Շատ ցավում։ Ոչ բոլորից Մարի։ Ողջույն Մարի, ամենալավ հետևորդներ։ Այսպես գնում եմ մի տեղ, որը կոչվում է ջամփյոր, ու ես ամիսներով սպասել եմ, որ ընդեր գնամ։ Բայց ես չգիտեի, որ այսօր իմ օրը չէր ու ինչ էր ինձ սպասվում այնտեղ։ Մնացեք ինձ հետ և դուք կտեսնեք Մարի արկածները։ Նասկիներ փոխենք, իրանք սենց նասկիներ ունեն, որ չսղան թռնելուց։ Հիմա պետքա դրանք փոխենք։ Ինա, ինձ գնանք։ Դες ես դրանց այն եկու դրանց։ Մարեն դինա։ Տոմնիտի կամերա։ Անդեղ տեսում եք այն հերոստացի մոտ, պետքա թր վրան, այդ մարդը երևում ալը։ Հերոստացի Շատի տակա հիրը։ Հիրը։ Սենց ասկեր ենք հատնի, որ թրնելուց չսողան։ Hejsan, hejsan allihopa! Då var klockan alltså 13.00. Och det betyder att vår tid här tyvärr är slut för alla med svarta. 1, 2, 3! Då kan vi göra det mot våra utmaningar. Men alla, ni vet att vår tid, den har precis startat. Anahita. Opri Anahita Tarzan nalari. Thank you.
Ոտքն է ցավացրել է։ Ենք հաճտենք Մարիին տանում ենք էսա ակյուտ, այսինքն շտապ օգնություն, որտեղ ոտքը ոլորեց Մարիին։ Ես երբեք այնտեղ չեմ տրել։ Oh my god, you're going to tell me that. Okay, I guess I'm going to tell you what I'm going to do.